George Montag! Georgiam! Nach Gorze ma popeng mer ora, u khoseng mer analitneri mas. Inch haretsik menk esor. Norits em uzum hishesnem, vortev sa shat karevor a Georgia. Menk aprili 5-in azatsyan hraparakum zevaketpetsink hay jogorti hanarayin pahanjo. Ev ais hraparakum tegadretsink Artsakhi droshe. Ամենևին պատական չի էս ամեն ինչը, պատական չի նաև, որ հիմա այս պահին այս հրապարակում։ Այսօր մենք շատ հստակ այս հրապարակից ձևակերպեցինք վարչապետի աթոռին հայտնված անձի համազգային համաժողովրդական պահանջը։ Մենք ազգային ժողով չենք գնաց այդ շենքը գրավելու։ Ես ես մի անգամ էլ եմ ուզում կրկնել։ Նախ ներողություն եմ խնդրում, որ մենք իրարից շատ հեռու էինք ու չէինք կարողանում բարձրախոսները ու այնքան շատ էինք, չէինք կարողանում շփվենք իրար հետ, որ հասկանայինք ինչ էր կատարվում։ Այսօր մենք ունեինք նպատակ՝ իր ճակատին ասել, որ դու լեգիտիմ չես, մանդատ չունես, ռադդ քաշի։ Խորհրդարանական խմբակցությունները դա արեցին ներսում, մենք արեցինք Բաղրամյան, այնուհետև բացելով Դեմրճյան փողոցներում։ Ժողով, առաջ օրից ասել ենք, մենք ձեր հետ խոսելու ենք պարզ, անկեղծ ու ասելու ենք այն ինչ որ մտածում ենք ու այն ինչ որ անելու ենք։ Հիմա այս ընթացքում շատ քաղաքացիներ մոտեցան, որոշները գրառումներ են անում, կարայինք շենքը գրավեինք, չգրավեցինք։ Ժողով, այդ շենքի մեջ իշխանություն չկա, իշխանությունը փողոցում է, մեր ձեռքն է։ Այդ շենքի ներսում Նիկոլը ուներ 2000 հոգի ոստիկան։ Նիկոլը կրկին արյուն ա ուզում, կրկին հայ արյուն ա ուզում, այդ արյունը չի լինելու, բայց իրան ռադ ենք անելու։ Ուրեմն, սրանից հետո որևէ մեկը չդրտի մի տեղ, որտեղ արյունա թափվելու, մենք իրեն պետք է հեռացնենք առանց արյուն։ Այն քաղաքացուն, որին ինքը վրա էրդի ենթարկեց, դա պետք է լինի Նիկոլի վերջին զոհը։ Ուրեմն, ժողով, խնդրում եմ ճիշտ հասկացեք, Ռոպե-ռոպե շատանում ենք, ձեր ցավը տանեմ, ձեր կողքները նայեք, 3 օրա փողոցում ենք, երթերին վերջ չկա, ինչ պետք անենք, որ հասնենք հաղթանակի։ Բոլորս գիտենք, անընդհատ մոտենում եք, ասում եք, բայց այս շանտղեն չի գնալու, բայց այս իր աթոռի համար հոգի ա տալի, իր աթոռը հայրենիքից ավելի թանկ ա, գիտեմ ժողովուրդ ջան, դրա համար մեր ժողովրդի մնացած հատվածին էլ պետք է հանենք փողոց, սրան իշխանազրկենք։ Մենք ռոպե-ռոպե ավելանում ենք, ձեր ցավը տանեմ, մի հատ վերջը նայեք, մի հատ ընդեղ նայեք, ժամը 3-ից փողոցում եք դուք, այս պայքարը կասեցնել հնարավոր չի։ Սիրել հայրենակիցներ, այսօր մենք նաև 2 կարևոր բան արեցինք միասին։ Մեր համար փակ փողոց չկա։ Դեմրճյան փողոցը փակ էր, որովհետև այդ վախկոտը, ասում եմ, շուրջ 2000 ոստիկանով պաշտպանվում էր։ Մենք պահանջ դրեցինք, որ 20 րոպե հետո այս փողոցը պետք է բացվի ու մեր քաղաքացիները պետք է այդ փողոցով անցնեն։ Ուղիղ 20 րոպե հետո այդ փողոցը բացվավ ու մենք մեր երթը շարունակեցինք։ Երկրորդը, երբ որ հասանք Արտակին գործերի նախարարության դիմաց, մենք որոշեցինք, որ շենքում պետք է դնենք Արցախի դրոշը։ Ու դրանով ասելով, որ Հայաստանի Հանրապետության բոլոր դիվանագետները
արտակին գործերի այդ օմեգայի գլխավորությամբ թող իմանան, չնայած այդ շենքում բազմատիվ հարգարժան դիվանագետներ կան, իհարկե ինքս իրենց, բայց կոնկրետ նախարարը իմանա, այդ շենքը Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը մի խնդիր ունի. Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում. Դուրը փակ է. Մենք բացեցինք, մտանք, տեղադրեցինք. Այս պահից սկսած ձեր առջև որևէ փակ դուռ չկա. Հատ ուրիշ բան եմ ուզում առադառնալ։ Այս ընթացքում շատ են խոսում երրորդ ուժ, չգիտեմ ինչ, ինչ-որ անուններ են տալի, ինչ-որ բան են անում, այս հարթակը բոլորինն է, եկեք, մասնակցեք, կանգնեք այս ժողովրդի կողքին, բայց եթե մեկը ուզում է, որ մենք ձախողենք, չենք ձախողելու, եկեք կանգնեք ժողովրդի կողքին, միացեք այս պայքարին, ով այս պայքարի հետ չի, ինքը Նիկոլա, որովհետև այս իմ պայքարը չի, այս որևէ կուսակցության պայքար չի, այս իմ ժողովրդի պայքարն է, հետևաբար այս պայից սկսած այդ երրորդ ուժ, չորրորդ ուժ, չգիտեմ ինչ կուսակցություն, սա ժողովրդի համազգային և համայնքական պայքարը։ Ժորժ ջան, նշել եմ, որ չմոռանամ, էլ ինչ պետք ասես։ Ժորժ ջան, ուրեմն ինչ ենք անում։ Շարունակում ենք մեր պայքարը։ Խնդրում եմ, առաջորդից պայմանավորվել ենք։ Խնդրում եմ ուղղակի, դուք հաղթանակին այնքան մոտ եք, այնքան մոտ եք, որ չեք պատկերացնում, որ իմանաք իրանց փագնիստերում ինչեր է քննարկվում, այդ քպները իրանց նեղ շրջանակներում քննարկում են արդեն, Նիկոլին ժերտվատան գոնե մենք պրսնենք, դուք հաղթանակին շատ մոտ եք, Ժորժ ջան, դրա համար ձեր ցավը տանում, հոգնել չկա, նանջել չկա, մենք գիտակցում ենք մեր պատասխանատվության չափ, 72 ժամ չենք քնը, առաջկա 72-ն էլ չենք քնելու, այդ 72-ը պատական չեմ ասում, բայց միասին պետք է հասնենք հաջողության, խնդրում եմ, մեզ ոչ անձրև, ոչ արև, ոչ որևէ եղանակային պայման, մեզ չի կարող ասեցնի, ուրեմն հետքալ չկա, նահանջ չկա, մինչև վերջ։ Ժորժ ջան, այդ հիստերիկ ազգային ժողովում խոսել է, փախնելուց է խոսել, չգիտեմ ինչ արել, այս երկրում մի փախնող կա, էդի ինքն է, մի վախկոտ կա, էդի ինքն է, արա դու ով ես, որ քեզանից մենք վախենանք, դու ով ես, քեզ հեսա շուտով մտցնելու ենք բունկեր, դրանից հետո դատարան և բանկ։ Ժորժ ջան, այսօր ես տեսնում եի ձեր դեմքերը, ձեր ոգևորությունը, ձեր տրամադրությունը, ու նայում եմ մեզ ուղեկցող ոստիկաններին, իրոք ես տղերքը հասկանում են, որ ինչքան անհարմար վիճակի են, ամբողջ պետական ռեսուրսը, ներքին զորքերը, ոստիկանությունը, կարմիր, կապուտ, կանաչ, չգիտեմ, սև բերետները, բոլորը մի խելագարի պաշտպանությամբ են զբաղված, բայց ժողովրդի կամքը անկասելի է, հլմյատ բրուսները բարձր։ Ձեր ցավը տանեմ, սրան այլ երկ չկա, ուրեմն վաղ առավոտից խնդրում եմ, մենք արդեն ունենք բազմաթիվ կազմակերպված խմբեր, որոնք արդեն որևէ տեղից հրահանգի կամ կազմակերպելու չեն սպասում, այս են ծիրարկով կանգնեք, 15-20 հոգով պայմանավորվեք,
վաղ առավոտից շարունակեք անազանցան բողոքի ակցիաները։ Դուք տեսել եք այսօր ամբողջ կենտրոն համայքը ձեր տրամադրության տակ է։ Ես այսպես պետք է մեծացնենք եւ դարձնենք ամբողջ Հայաստանը։ Նիկոլ իշխանություն չունի, իշխանությունը ձերն է։ Ժողով վաղ առավոտից շարունակում ենք ավելի մասշտաբային մեր անազանցյան բողոքի ակցիաները։ Ես ներողություն եմ խնդրում մեր բոլոր քաղաքացիներից, ում ճանապարհը փակում ենք, բայց դա անում ենք նաև իրենց համար։ Ինչքան արագ անենք, ինչքան շատ, այնքան շուտ կավարտենք այս գործը։ Հետևաբար, վաղը առավոտվանից սկսում ենք մեր անազանցյան բողոքի ակցիաները։ Ես նորից կոչ եմ անում մեր մարզային բնակչությանը, մարզերում սկսեն տեղական բողոքի ակցիաներ եւ ցույցեր։ Ուրեմն Ժողովուրդ ջան, ամփոփելու համար այսօր ձեր հաղթանակը, ձեր արած աշխատանքը ակնհայտ է։ Մեր պայքարը, որպեսզի ավելի պարզ անկեղծ բացատրեմ, ռոպե-ռոպե բարձրանում է։ Իրեն հերացնելու գլխավոր պայմանը հետևյալն է. այո, այրուն պետքա չթափվի, այո, մեր թիվը պետքա շատանա, ռոպե-ռոպե շատանում ենք, դնելու ենք սրանց ռադանենք ու կառուցենք մեր ուզած բարեկեցիկ, անվտանգ, ապահով, երջանիկ, սոցիալական, արդար, հզոր, ուժեղ Հայաստանը եւ Արցախը։ Ուրեմն Ժողովուրդ ջան, վաղվանից շարունակում ենք մեր պայքարը, ընդլայնվում ենք ու վստահեցնում եմ ձեզ, հաշված օրեր են մնացել սրանց։ Վաղը երեկոյան նորից ունենալու ենք հանրահավաք, առավոտյան հանդես կգանք հայտարարություններով, կոնկրետ տեղերում նաև կոնկրետ քայլեր եւ գործողություններ անելու։ Իսկ մեր մնացած քաղաքացիները, նորից եմ ասում, ամեն մեկը յուրովի թող դրսեւորի իր ակցիան։ Այս օրերին շատ նման կրիացիվ սիրուն ակցիաներ տեսել ենք։ Ժորդ խուճապի մեջ են, նորից եմ ասում, շատ մոտ ենք հաղթանակին, հանկարծ չընկնեք որոշների ազդեցության տակ, հիասթափվել, նահանջել, հետ քայլ։ Ամեն ինչ մեր ուզածով, մեր սրտով գնում է առաջ։ Ուրեմն Ժորդ ջան, ոգով, աստծով, մինչև վերջ, ոգով, աստծով, մինչև վերջ։